Մեղադրյալը ներկայացվել է դահլիճ։ Նախ առողջական վիճակի հետ կապված կարող եք մի քանի բառով ներկայացնել ինչ է տեղի ունեցել։ Իհարկե, այսօր գլխացավ շատ ուժեղ եղավ, բանը, սկորի զանգեց, մաման եկան, եկան անարգին Դիմիտրոսը սկեցին, որ քնեմ անցնի գլխացավս, ասեցին չենք կարող տանենք հիվանդանոց, ու գնաց։ Ինչ բուժօգնություն են ցուցաբերել, միայն անարգին Դիմիտրոն։ Անարգին Դիմիտրոտ երակային սրսկեցին, մկանային չէ, երակային, որ միանգամից ազդի, որ քնեմ։ Անջատեք, հա, դա։ 40 րոպե առաջ է։ Լավ, բարի։ Այսինքն չեմ քնել։ Շտապ օգնության աշխատակիցները եկել են ինչ-որ չափով։ Լավ, բարի։ Բարի, նստեք։ Ուրեմն վարորդի մասնակիցներ մեղադրյալներից բնականաբար Արմեն Ալեքսանյանի պաշտպանը, նորից եմ կրկնում, չի ներկայացել դատական նիստին, նաև այս հարցին կանդրադառնանք, դուք նախ ցանկանում եք։ Փաստաբան Կոչուբաևին պահանջում եք, բայց ի վիճակ կարող է նա այս պայմաններում ներկա գտնվել։ Դե ես հրաժարվում եմ հանրային պաշտպանից։ Առանձնապես պաշտպան։ Բարի։